Ողջույն ձեզ հարգելի հետևորդներ, Նորանտապանի եթերում կրկին ազգային օրակարգ հաղորդաշարն է։ Եվ այսօր կրկին ձեզ հետ լինելու եմ ես, Հայկ Փայտյանս, ազգային օրակարգ կուսակցության խորհրդի անդամ եւ պարոն Գասպարյանը, ազգային օրակարգ կուսակցության գործադիր քարտուղար։ Պարոն Գասպարյան, չենք կարող այսօրվա հաղորդումը չսկսել առանց անդրադառնալու Սուրմալուի ողբերգական դեպքերին եւ առաջին հերթին ցավակցություններ ենք հայտնում զոհերի հարազատներին, բարեկամ համբերություն մաղթում եւ ընդհանրապես հայությանն ենք ցավակցում նմանատիպ ողբերգական պատահարի համար եւ մաղթում ամբողջ հայությանը, մասնավորապես նրանց հարազատներին համբերություն։ Այս հոնեմրա պարոն Հարությունյան, տեսեք, տարբեր մեկնաբանություններ են լինում, տարբեր այս իրադարձության վերաբերյալ, ողբերգական ողբերգության վերաբերյալ ամենատարբեր գնահատականներն են տրվում եւ սոցկայքերով եւ անգամ չգիտեմ տարբեր անատների կողմից, տարբեր ուժերի կողմից, տարբեր սոցիալական կամ մեդիա, այդպես ասենք, հոլդինգների կողմից, եւ այն աստիճանի էր հասել, որ անգամ մեկ այլ պետության դեսպանատունը նոտա է հղում կամ բողոքի նոտա է հղում մեր արտաքին գործերի նախարարությունը, դա ինչ-որ պաշտոններ ներկայացնելով եւ այլն։ Այմա ընդհանրական առումով փորձենք, հա, դեռևս իհարկե շատ բաներ պարզ չի, այնտեղ շատ դեռևս ջուր կհոսի, բայց այն ինչ կա, այն տեղեկությունը, որ ունենք, կամ այն վերլուծությունները, որ մենք անում ենք, ինչ է տեղի ունենում, սա ինչի շարունակությունն է, սա ինչի հետևանքն է, ինչ է փորձում արվել Հայաստանում։ Եկ այս իրադարձությունները ցույց տվեցին, որ Հայաստանը չի կառավարվում։ Հայաստանը որպես պետական կառավարում նման կատեգորիա, նման հասկացություն այլևս գոյություն չունի, եւ դա շատ վաղուց է։ Մենք դրա մասին անթադ զգուշացնում ենք, պատերազմից առաջել ենք խոսում, որ այս իշխանությունները տանում են պետական կառավարման տապալման։ Իսկ պետական կառավարումը նաև պատերազմի ժամանակ կառավարման ամենակարևոր ուղակներից մեկն է։ Հիմա եւ պատերազմի ժամանակ չկար պետական կառավարում, եւ հիմա չկա պետական կառավարում։ Ընդհանրապես աստիճանաբար մեր երկիրը ընկղվում է քաոսի մեջ։ Եվ այս պայթյունը դա հերթական դրսևորումն էր։ Եվ գնալով նման իրավիճակները ավելի ու ավելի շատ են լինելու։ Որտեվ պետություն որպես այդպիսին, որ պետք է Ա, Բ, Գ, Դ ֆունկցիաներ կատարի, անվտանգային, չգիտեմ, հասարակական կարգի պահպանությունի նման բան գոյություն չունի այլևս։ Սա դրա դրսևորումն է։ Ո՞վ է տեսել քաղաքի կենտրոնում պայթուցիկների պահեստ, ո՞վ է թույլ տվել։ Ինչպես կարող էր դա պատկան մարմինների ուշադրությանը չարժանանալ, ինչպես են թույլ տվել։ Սա մի խնդիրներ։ Իհարկե կան տարբեր վարկածներ այս պայթյունի հետ կապված։ Եթե նորմալ իրավիճակ լիներ, կասենք, որ հետաքննություն է գնում, հետաքննությունը կպարզի, ինչ-որ վարկածներ շատ դրամաբանական կհաստատվեն կամ կհերքվեն, այլ վարկածներ առաջ կգան կամ չգիտեմ, ինչ-որ մի արդյունք կլինի եւ հասարակությունը կհամարի, որ այդ խնդիրը այլևս, հա, իրենց համար պարզ է, եւ դատական ինչ-որ պրոցեսներ կգնան, քննություն կգնա, եւ բոլոր բաց հարցերը կստանան իրենց պատասխանները։ Բայց այս իրավիճակում ակնկալել այս իշխանություններից որևէ խելամիտ պատասխաններ անհնարին է։ Ո՞վ է հավատալու դրանց հետաքննության արդյունքներին, ո՞վ է հավատալու, որ դա անաչառ արվել։ Պարզ է, չէ՞, որ թույլ օղակներ են գտնելու, երևի սեփականատերերը կլինեն այս դեպքում այդ թույլ օղակները, այնտեղ կասեն, մենք եկել ենք, ստուգել ենք, չգիտեմ, կարգադրագիր ենք տվել, ինչ են ստուգել հայտնի չի, որպես այդ ստուգումը որալեն, որպես պահեստ են ստուգել, թե որպես առևտրային տաղավար են ստուգել, որ կարգադրագիր են տվել, մի խոսքով էս մանր տեխնիկական հարցերը թողենք։ Բայց ընդհանուր առմամբ
մենք տեսնում ենք, որ երկիրը չի կառավարվում։ Երկիրը աստիճանաբար ընկղվում է քաոսի մեջ։ Այստեղ մի դիտարկում էլի թող կտակ, պարոն Գասպարյան, դուք նշեցիք մեկ անգամ նշեցիք, որ Հայաստանում հիմա տեղը Հայաստանը ընկղվում է քաոսի մեջ եւ պետական կառավարում չկա։ Անգեղծ ասած, իմ մոտ արդեն երկար տևական ժամանակ է տպավորությունը, որ այդ քաոսը ինքը կառավարվող քաոսը, որ այն որ պետական ապարատը չի աշխատում, դա հենց միտումնավորը եղել եւ միտումնավոր պլանավորված է եղել եւ պլանավորված եղել այս 30 տարիների գույցի ընթացքում, ու մոտավորապես գույցը չէ, այսինքն այն համակարգ իշխանական որ գոյություն ունեցել, իր առջև խնդիր է դրել, որպեսզի պետական կառավարման ապարատը ձախողի, որպեսզի Հայաստանը բերի հասնի մի իրավիճակի, որ այդ հաղթանակի արդյունքները Արցախյան պատերազմի առաջին փուլոնը կատարում, այդ համազգային շարժումը, հայության հաղթանակները, դրա պատողները չեզոքացեն, մսխվեն եւ վերջո լինի մի իրավիճակ, երբ որ երկիրը ուղակի առաջին հայացքից քաոսի մեջ է, բայց դա կառավարվող է։ Եվ վերջո այսօրվա իշխանությունները, որոնք հասրել են այս վիճակին, գրեթե այս վիճակին, նրանք արդյունքներ են նախորդող տարիների, չէ՞, որտեղ այդ իրադարձությունների արդյունքում այս տեսակները բուծվեցին, առաջ մղվեցին եւ հետո նաեւ իշխանությունը փոխանցվեց նրանց։ Արդյոք այդ այն ինչի մեջ հիմա մեր երկիրը գտնվում է, դա այս արդյունքը չէ, միտումնավոր վարած տասնամյակների վարած ինչ-որ քաղաքականություն։ Բնականաբար այսօրվա իրավիճակը միանգամից չի ստեղծվել։ Այսօրվա իրավիճակը քաղաքական փոփոխությունների որոշակի դինամիկայի արդյունքում է առաջացել։ Քաղաքական զարգացումների մինուս նշանով։ Այո, բացական նշանով, քաղաքական դինամիկան բացական նշանով էր ընթանում։ Եվ այս իրավիճակը պարզապես ստացվել է այսպես։ Բայց հիմա մենք տեսնում ենք, որ նույնիսկ միջամտությունը որպես սուբյեկտ, հա, որպես հարցեր բարձրացնող եւ այդ հարցերը լուծող այլևս գոյություն չունի կամ դադարում է գոյություն ունենալ։ Խնդիրը դա է։ Եվ եթե իրենց թվում է, որ իրենք կարող են սահմանել նորմալը, հա, չգիտեմ, գալիս է ինչ որ մեկը, հայտնում է, ասում է, քաղաքապետի տեխնացու եմ այդ փլատակների վրա, սրանց թվում է, որ իրենք կարող են, իրենք ունեն իշխանություն եւ իրենք կարող են սահմանել ինչն է նորմալ, ինչն է աննորմալ։ Կարծես մենք ծուր հայլիների թակավորությունում լինենք։ Բայց իրականությունն այն է, որ նրանք գնալով պրոցեսների վրա իրենց ազդեցությունը կորցնելու են։ Նույնիսկ եթե խոսում են քաոսի մասին, նույնիսկ եթե խոսում ենք, որ այդ քաոսը կառավարվող է, ես խիստ կասկածում եմ, որ ինչ որի պահի դա աշխատելու է։ Քաոսը գերելու է մի վիճակի, որ ոչինչ չի կառավարվելու։ Եվ սա կրկնում եմ, մենք բազմից ենք ասել, մեր դեմ տարվող հիբրիդային պատերազմի հետևանք է։ Մեր դեմ վարվում է հիբրիդային պատերազմ, եւ մեր բոլոր ներքին կառույցները, բոլոր հնարավոր ինստիտուտները, որոնք կարող են շատ թե քիչ իրենց ֆունկցիոնալ պարտականությունների դաշտում մնալ, չեմ ասում կատարել իրենց ֆունկցիոնալ պարտականությունները, դա կլինի ազգային անվտանգության ծառայություն, դա կլինի բանակ, դա կլինի ոստիկանություն, դա կլինի դատախազություն, դա կլինի պետական կառավարման կամ տեղական կառավարման մակարդակում ինչ-ինչ բաներ, դրանք բոլորը այլևս կորցնելու են գործելու և ինչ որ խնդիրներ լուծելու եւ կորցնում են իրենց ունակությունը։ Եթե խոսում ենք ոստիկանությունից, եթե խոսում ենք քնչական կոմիտեից, տեսեք ինչ է կատարվում երկրում։ Հանցավորության աճ շարունակական։ Հանցավորության դեմ երկրում պայքար չի տարվում։ Հիմա դա մտածված չի տարվում, թե չեն կարողանում տանել։ Այ այդտեղ եթե դուք գտաք, ես իմ մեկնությունը, մեկնաբանումը տամ։ Մասն օրապես է 4 տարիների ընթացքում, բայց եւ այնպես չի, որ դրանից առաջ այդպես չէր։ Համակարգը անընդհատ եւ այդ ձեր նշած ուժային կառույցները, հա, համակարգը անընդհատ մեծ իմաստով համալրվում էր, այդպեսի բար օգտագործակա, ոչ կոմպետենտ, ոչ պրոֆեսիոնալ, հա, այդպեսի կադրով։ Դե մասն օրապես է 4 տարիների ընթացքում, երբ որ ով քայլել էր կամ ով քայլողին բարևել էր եւ այլն,
Բերում եմ ծրվում են նաև ուժային համակարգեր, դա ամենավառ ապացույցն ունենք, չէ՞, որ մի 4-5 օրում գեներալ մայոր դարավ, չգիտեմ, վերահսկողությունից տարվավ ԱԱԾ-ից բերվեց, թե չգիտեմ, ՊՎԾ-ն, այտենց տեղափոխվում էր, չէ՞, այտենց օրորի բարձանում էր։ Հիմա այդ տեսակ մարդիկ բնականաբար ի վիճակի չեն ուժային կառույցներ ղեկավարել։ Այսինքն այո, ստացվում է, որ այդ տեսակ կադրերը ուզենանել չեն կարողանալու հանցագործության դեմ պայքարել։ Սա շարքային հասարակ են թաղայինի ֆունկցիանալ չեն կարողանալու կատարել, որովհետև ես իմ ումով են լրացնում այդ ամբողջ համակարգը։ Բայց այստեղ հարցը այլ է։ Այդ տեսակ կադրերով համալրումը ինքենց միտումնավոր է, չէ՞։ Այսինքն համակարգը միտումնավոր է տարիների ընթացքում համալրվել է այդ տեսակներով, որովհետև համակարգը այլ խնդիրներ է ունեցել։ Առաջինը միգուցե այդ տեսակին հեշտ է կառավարել իշխանությունը պահելու համար, եթե այսօր նայում ենք այդ համակարգին, ասենք նայում ես դեմքներին, մեծի մասամբ հասկանում ես, որ աղավն ունեն հանձնում, Արցախն են հանձնել, չգիտեմ 10,000 է զոհվել հայ, թե ոնց որ ես ոչինչ չի ասում, բայց այդ մարդկանց հատուկ ընտրել են, չէ՞, հատուկ ընտրում են, եւ այդ ընտրողական այդ համակարգի այդ գործառույթը տարիների ընթացքում է ստացվում է, որ միտումնավոր համալրել են համակարգի այդ տեսակ կադրով, այն լավերն էլ պատկերացում եք, ասենք մարդիկ, ովքեր որ կոմպետենտ են, մարդիկ, ովքեր որ մասնագետ են, մարդիկ, ովքեր որ պետականամետ են, այդ վիճակում ի՞նչ են անելու։ Մեծի մասամբ գնալու են, չեն դիմանալու, դուրս են գալու։ Կամ այլ փորձանքների մեջ կարող են գնալ։ Եվ ի վերջո ստացվում է, որ այո, ձեր ասածը կարող է գա մի փուլի, որ համակարգ ուղղակի ինք իրենով իշխանություն այդպես կոչված չի կարողանալու վերահսկել։ Բայց արդյոք մենակ իշխանությունը բացական սելեկցիայի օրենքը։ Այստեղ աշխատում բացական սելեկցիայի օրենքը։ Ինչքան մարդը ոչ կոմպետենտ է, ինչքան մարդը պիտանի չի այդ աշխատանքի համար, հավանականությունը, որ նա այդ ենթակառուցության աստիճանով կբարձրանա, շատ ավելի մեծ է։ Որովհետև աշխատում է ոչ թե պրոֆեսիոնալիզմը, ոչ թե մերիտոկրատական համակարգը, որի անհրաժեշտության մասին մենք անընդհատ խոսում ենք, այլ աշխատում է դեր ասած բացական սելեկցիայի դրամաբանությունը։ Այո, որովհետև նպատակը այդ համակարգերը աշխատացնելը չի, նպատակը իմիտացիա անելն է աշխատանքի եւ մի քանի ֆունկցիաներ, որոնք կոնկրետ այդ պահին իշխանությանն անհրաժեշտ են իրենց գոյությունը պահելու համար։ Ենթադրենք, պետք է ավելացնել ոչ թե ոստիկանության օպերատիվ բլոկը եւ ուշադրություն դարձնել ոստիկանության օպերատիվ բլոկի վրա, այլ պետք է ընդհակառակը հասարակական կարգի պահպանության այդ բանի վրա ավելի շատ ուշադրություն դարձնել, հանգարց փողոցում ցուցարարները Նիկոլ Փաշինյանին կամ չգիտեմ նրա մերձավորներին կամ նրա այդ վարչական բաները, այդ շենքերը, որոնք որտեղ նրանք իբր թե գործունեություն են ծավալում, հա, ցուցարարները կամ չգիտեմ ելի ինչ որ ուժեր չմտնեն, չծեցեն, չքաշքրեն, այս չանեն, այն չանեն։ Այսինքն պետք է նրանք ոչ թե պետք է ոստիկանությունը ընդհանուր առմամբ կատարի իր պարտականությունները, այլ պետք է զբաղված լինի միայն այդ ֆունկցիաներով, իշխանության, հա, վարչակարգի անվտանգության ապահովմամբ։ Բայց ոստիկանությունը քանի տարի են այդ գործառույթներն էլի իրականացնում։ Բայց հա, բանի դեմ պայքար, հանցավորության դեմ պայքար կամ պրոֆիլակտիկա աշխատանք, որպես այդպեսին գոյություն չունի, օպերատիվ բլոկը տապալված է։ Ընդհանուր առմամբ վիճակը մնացած ոլորտներում էլ նույնն է, այսինքն աշխատում են կամ փորձում են աշխատացնել զուտ այն ստորաբաժանումները, որոնք զբաղված են իշխանության գոյության պահպանությամբ։ ԱԱԾ-ն ավելի շատ զբաղված է, չէ՞, տեսեք, մի հատ ֆեյքեր իշխանության դեմ գրառում էր, անընդհատ, հա, 2-3 օր հետո հայտնաբերում են։ Հիմա անընդհատ հեռախոսազանգեր են լինում։ Կամ հեռախոսազանգեր չէ, մեյլեր են, չգիտեմ։ Անընդհատ մեյլեր են լինում, չգիտեմ, էսա լինում, են լինում։ Այս մարդիկ չեն կարողանում փոչ գտնել։ Կամ կարողանում են, չգիտենք։ Բայց ամենայն հավանականությամբ խնդիրներ կա երևի տեղ, հասկանում եք, այսինքն պետական կառույցները, պետական ծառայությունները, որոնք անվտանգության կամ շիգեմ հասարակական կարգի պահպանության ոլորտում են գործում, սրանք պետք է ոչ թե ընդհանրական իրենց դաշտով կամ օրենքով սահմանված իրենց գործառույթներն իրականացնեն, այլ պետք է դրա իրենց գործառույթների շատ մի նեղ սեգմենտը ապահովեն, այսինքն իշխանության գոյությունը, իշխանության գոյությունը, իշխանական համակարգի գոյությունը, եւ այսա նրանց առաջնային խնդիրը, ոչ թե ազգային անվտանգության պահպանում, ապահովումը կամ չգիտեմ հասարակական կարգի
պահպանությունը, հանցավորության դեմ պայքարը, մեդիադաշտի անվտանգությունը, տեսնում ենք, որ իրականում մեդիադաշտի անվտանգությունը ասած կամ ընդհանրապես Հայաստանում անվտանգություն իր տարատեսակ բաղադրիչներով անընդհատ դեգրադացվում է, մինուսից էլ է ցածր, և այս իրադարձությունները, որ մենք ականատես ենք լինում, սա մեր դեմ հոգեբանական պատերազմ է, սա հիբրիդային պատերազմի հոգեբանական բաղադրիչն է, հիմա մեզ անընդհատ այս նման գործողություններով, իհարկե գուցե այս ամեն ինչից օգտվում են նաև այնտեղ տակական բիզնես շահեր, Էսկոմ, Էնկոմ, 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 ես չեմ հավատում, որ նույնիսկ այդ վերսիաները սրանք ի վիճակի են ստուգելու, նույնիսկ փաստերը դերները դրած այդ վերսիաները սրանք ի վիճակի են ստուգելու, ի վիճակի են այդ ուղղությամբ արդյունքի հասնելու, ոստիկանության գործունեությունը վերջին տարիներին հենց դա է ապացուցում, զրո արդյունավետություն ունեն։ Հիմա մեր դեմ արդյունավետությունը մեկն է, էլի բաներին, հա, ցուցարարներին բռնել, բերման ենթարկել, մի հատ, չգիտեմ, մեկի թևն օլորել, մեկին ծեծել, չգիտեմ, էլի արդարության պետք է խոստովանեմ, որ եթե իրականում այդ ցուցարարների առաջնորդությունն իրենց իսկապես տանել այդ ազատագրական պայքարի ուղիով, ոչ պարզավոր պարզավոր ոչինչ էլ չեն կարողանելու, պարճի, որ ոչինչ էլ չես կարող, դա առանձին թեմա է, չէ ուզենա հանդրադառնալ հենց պահին, որ հիմա դրա մասին չենք խոսում, խնդիրն այն է, որ մեր դեմ վարվում է հոգեբանական պատերազմ, տեղեկատվական պատերազմ, նույնիսկ մեր մեդիադաշտում մենք այդ մասին խոսել ենք, ոչ մի արձագանք, ոչ մի պետական մարմինների, պետական ինստիտուտների կողմից համակարգված կամ համակարգող գործառույթներ մենք չենք տեսնում, ով ինչ ուզի կխոսա, ինչ պատում ուզենան մեր հասարակության մեջ կտարածեն, այսօր կհաբեկեն, վաղը կխափեն, երրորդ օրը կմանիպուլացնեն, եւ իշխանություններն են դրան մասնակից, այսինքն բանը սահման ասած հասկացությունը ոչ միայն մենք տեսնում ենք, որ ֆիզիկական պետական սահմանին արդեն գոյություն չունի, այլև վիրտուալ սահմաններն են ջնջվել, այդ ձեր ասածի մեջ որ իշխանություններն են նաև մասնակցում, եւ իշխանությունները եւ քաղաքական կոչվող դաշտի ճակատավոր հանումը դրանք շատ հին ու նոր դերակատարներ են այդ ամեն ինչի մեջ, այդ խաբելուն, մանիպուլացնելուն, հասարակությունը տարատեսակ, չգիտեմ, հա, այդ պատումներ հրամցնելուն եւ ընդհանրապես շեղելուն։ Այս օնի վրա գիտեք ինչ եմ ուզում ասել, որ եկեք, սա ներսի այդ անվտանգային վիճակներ, հիմա եկեք տեսնենք ուրիշ ինչ է սա զուգահեռ կատարվում։ Սա զուգահեռ կատարվում է, որ դուրս պետք է բերվեն այս Բերձորից, այդ Բերձորի այդ միջանցքը պետք է փոխվի այլ ընդրանքային ճանապարհ կոչված, եւ հաջորդը, որ նորից լուրեր են ստացվում, այդ Մեղրիում, որ տարօրինակ ճակերտավոր իրադարձություններ են տեղի ունենում, որտեղ այնտեղ գործող ոչ հայկական օտար դիտակետեր են, անցակետեր են, դրանք տեղադրված եղել են հիմնականում, բայց հիմա շուտ առավել ակտիվություն են ցուցաբերում։ Տեսեք, մենք խոսեցինք, դուք խոսեցիք Ռուսաստանի դեսպանատան հայտարարությունից, այո, եւ ասացիք, որ սա ինչ են արել, հակառուսական տրամադրությունների հետ կապված, հա, բողոքի նոտային, որ Հայաստանում բուծվում են, այսպես ասած, կամ տարածվում են հակառուսական տրամադրություններ։ Գիտեք, դեսպանատան ինչին է պետք, ովքեր են դանում, ես դրա մասին չեմ ուզում խոսել, ինչի է դա այդպես, ինչի է պարարտող ստացվել, դա էլ թողենք, չնայած ակնհայտ է, ովքեր են կազմակերպում դա էլ է հարց, նույն այդ հակառուսական տրամադրություններ տարածողները, իրենք այդքան էլ միանշանակ Ռուսաստանի հետ կապ չունեցող ուժեր չեն, լավ, սենց ձևակերպենք, չնայած շատ դեպքերում կարող են հանդես գալ որպես արևմտյան արևմտամետ քով, իսկ Հայաստանում շատ դեպքերում բոլոր արևմտամետ ուժերի պոչը մի տեղ է, հյուսիսում է գտնվում, մեր մոտ բանը խառնվել է, այդ կոմպասը խառնվել է, բանը ցույց տալի, արևմուտքը ցույց տալի, հյուսիս է գնում, հիմա սա է իրավիճակը, բայց ինչներին է պետք այսօր Հայաստանում ցույց տալ, որ կան հակառուսական տրամադրություններ, դուք էդ ինչ եք անում,
որ հիմա ուզում եք ցույց տալ, որ Հայաստանում կան հակառուսական տրամադրություններ, այ դուք Մոդեստ Կոլերովի ես վերջին տեքստն դրա մասին էր խոսում, այ դուք արևմուտքի հետ փորձում եք ինչ-որ խաղերի մեջ մտնել, եւ դրա համար արտաշրջվում եք, հա, այսինքն մենք հնարավոր բավարար չափով Ռուսաստանին դուք հավատարիմ չեք, արդեն դժգոհում են, որ բավարար չափով դրամարել էս ալինել, ձեզ մնալու է միայն Խանքենդին, Ստեփանակերտը չի ասում, ձեզ մնալու է միայն Խանքենդին, հիմա պարզ է, որ ես պահին ձեզ մնալու են ընել, որը դուք ընդեղ եք ապրելու, հա դուք ընդեղ եք, հա ընդեղ եք ապրում, չէ մնալն էլ չի դիտի, այսքան որ ապրելու եք, ի՞նչ չի ասում ձենը, ճիշտ եք ասում, բայց հիմա դուք էդ ի՞նչ եք անում, որ ձեզ Հայաստանում պետք են հակառուսական տրամադրություններ, ի՞նչ ի՞նչ պրոցեսներ են, հա դուք շատ լավ կապը տվեցիք, Մեղրիում ի՞նչ է կատարվում, Արցախի շուրջ ի՞նչ է կատարվում, Բերձորի հատվածում ինչ է կատարվում, այս ամեն ինչը մի ընդհանուր բանի մեջ է, շղթայի մեջ է, եւ ընդհանուր առմամբ հայկական հասարակության բանն էլ էս, հայկական հասարակության նկատմամբ էս ճնշումներն էլ, սրանք պատահական չեն, մեկը մյուսի հետ համընկնում են, այդ էի ուզում ասել, միգուցե ո՞րն է, արդյոք սա ինչի, որ գիտեք ինչ հանձնելու ենք, ասենք օրինակ Արցախը կամ իրենց լեզվով ասած Լեռնային Ղարաբաղը տալու ենք Ադրբեջանին, դուք ապրում եք մենակ Խանքենդին, դա պայմանավորվածություն ունենք այդպես, միջանցքը պիտի բացի, չնայած դրան դիմադրությունը միայն հայկական չէ, թե չագերտավոր հայկական էլ, եթե չագերտավոր միայն հայկական լիներ, միջանցքը արդեն երևի տարյուկ էսա գործում էր արդեն, այնտեղ այլ ուժեր կան ու դրանք դիմադրում են, բայց ացոք էս ամեն ինչ ինչի, որ մի խոսքով ինչ որոշել ենք անելու ենք, սուսմուս նստեք տեղները, հակառակ դեպքում տեսեք ինչ էր կատարելու ձեզ հետ, եւ ստեղ ամենակարևորը որ մենք կորցնում ենք մեր, եւ կորցրել ենք, կորցնում շարունակում ենք կորցնել մեր սուբյեկտայինությունը, եւ այդ մեղի տարածքում գոյություն ունեցող տարբեր տեսակի այդ անցակետերը եւ այլն ցույց են տալիս, որ դուք ձեր տարածքի վրա այլևս տեր չեք, որտեղ ուզենք անցակետ դնենք, որտեղ ուզենք ում ուզենք կստուգենք, մեր երկրի տարածքում ինձ պետք է ստուգեն ուրիշ երկրի ուժերի ներկայացուցիչները, եւ հայաստանյան այսպես կոչված չակերտավոր իշխանություն, մարդու բերանն էլ չի պատտվում սրանց իշխանություն ասի, որովհետեւ իշխանության գաղափարը սրանք վարկաբեկում են, հա, այսինքն որևէ արձագանք նրանց կողմից չկա, որևէ քայլ Հայաստանի սուբյեկտայինությունը, ավելին իմ դիմադիր դաշտում էս չնչին, նույնն էլ դիմադիր դաշտում, այնտեղ էլ պակաս չակերտավոր դիմադիր դաշտը, որովհետև դրանք բոլորը պարզավոր շատ դեպքերում նույն կենտրոնից կառավարվող բաներ են, Երանկյունու կողմից կառավարվող կենտրոն կլինի, Երանկյունի կլինի, ինչ ուզում եք անում դեք, ամենից բանը հրահանգները մի տեղից է գալիս եւ շատ բանալից համակարգված, հրանգի տակ աշխատող նույն կենտրոն, նույն տեղից կան, նույն բովանդակությամբ, հիմա սա է խնդիրը, եւ մեր շուրջ գնալով օղակը սեղմվում է, որովհետեւ այսօր մենք տեսնում ենք այդ իրադարձությունները, հա, Բերձորում, Սուսում, Աղավնույում, վաղը մյուս օրը այդ ամեն ինչը մենք տեսնելու ենք Հայաստանի այլ հատվածներում, մենք տեսնելու ենք Արցախի ինչ որ էլիտ հատվածներում, այս ամեն ինչը չունի լուծում, քանի մենք գտնվում ենք այս վտանգավոր բանի մեջ, երանկյունու մեջ, ռուս-թուրք ադրբեջանական այդ երանկյունու մեջ, մենք ինքներս պետք է դուրս գանք այս երանկյունից, մենք այլևս այն խաղի կանոնները, որ մեզ պարտադրում են, մենք չպետք է ընդունենք, եւ առաջին խնդիրը, որ պետք է լուծենք, այս համակարգի, հակազգային հակապետական համակարգի հերացումն է, որովհետև համակարգն է մեզ տարեդրել այդ երանկյունի մեջ, այնպես չի, որ նրանք ինչ-որ խորաման կոմբինացիաների բանի արդյունքում են հայտնվել տեղ, ոչ, այդ համակարգն է մեզ տարեդրել երանկյունի մեջ, եւ հիմա պետք է այդ համակարգի բոլոր ջանքերը գործադրումա, որովհետև իրենց իշխանությունը երաշխավորվում հենց այդ երանկյունից, եվ հիմա որպեսզի մենք կարողանանք այս երանկյունից դուրս գալ, պետք է առաջին հերթին այս իշխանություններին Հայաստանից քշել, միակ տարբերակը եւ եղած համակարգը Հայաստանում ապամոնտաժել,
Քշելուց մի քիչ համաձայն չեմ, բայց ապամոնտաժելու էլ։ Ապամոնտաժել, քշել կամ չգիտեմ, ինչ ուզում եք անել դրեք։ Պարզավոր։ Պարզավոր, սրանք պետք է պատասխանատվության ենթարկեն, պետք է դատավարություններ լինեն, պետք է ամեն ինչը բացվի։ Պետք է բացվի 44 օրյա պատերազմի կազմակերպված պարտությունը իր օպերատորներով, ով ինչ գործողությունների իրականացնել։ Դրանից հետո եղած շատ իրադարձությունների օպերատորները դրանից առաջ, դրանից հետո, այսինքն այդ հսկայական աշխատանք կա տեղ անելու։ Սա չի խնդիրը։ Եվ պարզավոր պատասխանատվության ենթարկվեն, պետք է պատժվեն եւ այլն եւ այլն։ Այդ շատ տրամաբանականը որ այդպես է լինելու։ Բայց առաջին հերթին մենք պետք է հասկանանք, որ այդ հիերարխիայի մեջ հայտնվել ենք այս համակարգի ընտրության արդյունքում, որ այդ համակարգը իր գոյությունը, համակարգը միշտ դերաշխավորներ եմ անցալիս իր գոյության դրսից։ Եվ այդքան թույլ են, չէ՞, չեն կարող ներսում այնքան ուժեղ լինել, որ դրսից դերաշխավորների կարիք չլինի։ Դա համարվում է, դա թենք իր բնույթով հակահայ է, կոորպորատիվ։ Դրա համար հիմա նրանք մեզ տարել մեծրել են այս բանի մեջ, երանկյունի մեջ։ Հիմա պիսի մենք այս երանկյունի մեջ դուրս գանք, առաջին հերթին պետք է այդ համակարգը ապամոնտաժել, կամ պետք է այդ համակարգը փլուզել։ Եվ այդ խնդիրները լուծում են ոչ թե Մեղրիում, ոչ թե Ստեփանակերտում, ոչ թե Տաուշում, այլ այդ խնդիրները լուծում են Երևանում։ Երևանում կլուծվեն այդ խնդիրները, մարդիկ համախմբվեն, խոսքը ազգայնականների մասին է։ Բոլոր հարցերը կլուծվեն։ Բոլոր հարցերը կլուծվեն։ Աստիճանաբար։ Աստիճանաբար կլինի, արագ կլինի, դանդաղ կլինի, հասարակությունը դժվար կլինի, թե հեշտ կլինի, բայց տարբերակը դա է։ Չի լինի, մենք շարունակելու ենք գոյությունը քարշ տալ այս երանգյունու շրջանակներում եւ ի վերջո Հայաստանից մնալու է ցուցանակը, որով Հայաստանի կոպտացիայի եղանակները մենք բազմիցս նշել ենք։ Փափուկ ուժի միջոցով, դեմոգրաֆիական փոփոխություն, նույնիսկ պատերազմել անհրաժեշտ չի լինելու մեր դեմ անել։ Հասկանում եք, Արցախից աստիճանաբար էս կտոր պոկելով ի վերջո կստիպեն արցախցիներին բարոյալ լքեն եւ կստիպեն, որ արցախցիները դուրս գան։ Հաջորդը կգա Սյունիքի հերթը եւ չգիտեմ, տարբեր բանով այդ աշխարհագրական կամ նպատակահարմարությունից ելնելով տարբեր տեղերում լարվածություն կառաջացնեն եւ վերջում Հայաստանից կմնա միայն ցուցանակը։ Այդտեղ ասում են, տարբեր հիմա այդ զանգերը, եթե պարբերական դառնան, ասած, պատկերացեք վաղը նման իրավիճակները, պատկերացեք վաղը լինի դեմոգրաֆիական փոփոխությունների պայմաններում։ Երբ որ լինեն բանի թուրքերի ներգաղթ, հասկանում եք, եւ այս ամեն ինչը ես կրկնում եմ, վախեցնելու սցենարներ չի։ Մենք անընդհատ պատերազմից առաջ էլ մենք խոսում ենք այս թեմաների մասին, խոսում ենք վերահաս վտանգների մասին։ Մեր հասարակությունը կարծես թե այդ խնդիրին, չեմ ասում իշխանությունը, որ իշխանությունը գիտեր ինչ էր անում, մեր հասարակությունը թմբիրի մեջ էր։ Հիմա էլ է մեր հասարակությունը շարունակում թմբիրի մեջ մնալ։ Եվ մենք արդեն խոսում ենք, մեր խոսքը ուղղված է ոչ թե ամբողջ հասարակությանը, այլ այն մարդկանց շերտին, այն նեղ շերտին մարդկանց, ովքեր ընկալում են այդ վտանգները, նրանք ովքեր չեն ընկալում այդ վտանգները, նրանց հետ այլևս անիմաստ է խոսել, այդ մարդկանց հետ խոսել։ Մենք խոսում ենք այն մարդկանց հետ, այն հայերի հետ, ովքեր ընկալում են այս վտանգները եւ պատրաստ են դիմադրելու։ Եկեք միավորվենք եւ ուզում են դիմադրել։ Եկեք միավորվենք եւ միավորված ձեւով այս խնդիրները լուծենք։ Մենք ի վիճակի ենք այս խնդիրները լուծելու, մենք ի վիճակի ենք ի վերջո հաղթելու։ Կարևոր է, մենք ի վիճակի ենք մեր երկրի առջև ծառացած բոլոր տեսակի մարտահրավերները կանխելու, չեզոքացնելու, չգիտեմ, այդ ամեն ինչի դեմն առնելու եւ անգամ հաղթանակած դուրս գալու։ Բայց սրա համար պետք է գիտակցել, որ պետք է ազգայնականները միավորվեն, եւ իմ խոսքը ես ուղում եմ ազգայնական հային։ Ես իմ խոսքը չեմ ուղում այն մարդկանց, ովքեր այսօր մտածում են երկիրը թողել հեռանալու, ովքեր մտածում են, ես չգիտեմ, կամ էժան ապրանք, դες չգիտեմ, էժան ապրանք, այդ էժան ապրանք, այդ շատ ժամանակավոր է։
Եսիմ խոսք ուղում եմ եւ ընդհանրապես մեր այս հաղորդումը միտված հենց այդ հատվածին մարդկանց։ Եվ մեր խոսքը բոլոր հարթակներում։ Պարոն Գասպարյան, այստեղ մի կարևոր բան էլ պիտի նշեմ, սրա մասին ես էլի շատ մենք բազմիցս խոսել ենք։ Ուրեմն այն, որ այդ շերտի համախմբումը բերելու է արմատական փոփոխության ի նպաստ հայության, այդ եւ մենք գիտենք։ Եվ միգուցե նաեւ դժբախտաբար գիտեն նաեւ մեր թշնամիները։ Եվ բնականաբար ամբողջ իրենց այդ հա թիրախ հենց այդ շերտն է։ Իսկ այդ շերտը, որպեսզի չհամախմբվի, ինչ պիտի տեղի ունենար։ Պարզելի մանիպուլյատիվ տեխնոլոգիաներ։ Պիտի հայտնվեն կեղծականներ։ Այսինքն օրինակ նորից մի կետից, նույն կետից կառավարվող կարան լինեն ազգայնականներ։ Երբ որ այդ կարգած գործողությունը նայում ես, ակնհայտ է իրենց նպատակը որն է։ Չէ, ոչ միայն եւ ոչ միայն ազգայնականներ։ Եա, ազգայնականներ, ինչ ասես, այդ բանը ուծել են, ազգայնականներ, փորձել են դաշտը, բոլոր հնարավոր, հա, նշանները այսպես կոչված, լցրել են։ Շատ կառավարելի, մի կենտրոնի կողմից շատ կառավարելի, հա, բաներով, խամաճիկներով, ճուճելներով, լավ, ասենց ասեմ։ Հիմա քանի որ մեր խնդիրը ազգայնականներն են, ես կենտրոնացեցի ազգայնական շերտի վրա։ Կենտրոնացեք ազգայնական շերտի վրա, այո, եւ ստեղ էլ կան, մենք տեսնում ենք ակնհայտորեն, որ ինչ-որ արագ ինչ-որ բաներ են աճում, ինչ-որ բաներ են ստեղծում կամ ստեղծված կային, այդ ամեն ինչ ինչի համար էր արվում։ Մեկը մյուսին, ասենք, բավականին համահուշ պասերով իրար այդ բանը էին անում, նույն պատումի շուրջ մեկը իբրև բացական բևեռ էր, մյուսը դրական բևեռ էր։ Հիմա նորից այդ ամեն ինչը մենք տեսնում ենք, այդ ամեն ինչը պարզ է, դա արվելու է եւ շարունակվելու է արվել, եւ մարդիկ պետք է ուղղակի բավական կարող մի քիչ պետք է ուսումնասիրեն եւ բավական ուշադիր լինեն, ուշադիր լինեն։ Կարևորը, գիտեք, այստեղ շատ դեպքերում ուշադրություն են դարձնում խոսքի կամ բանի թատերական էլեմենտին։ Կամ այդ բանը ինչքանով սուր բան ասեց։ Ինչքանով, այ ինչքանով սուր, ինչքանով սենսացիոն բան ասեց։ Բայց այդ սուր սենսացիոն ասացի տակ անցկացնում են տարատեսակ վտանգավոր գաղափարներ, անցկացնում են տարատեսակ վտանգավոր պատումներ եւ մարդկանց շեղում են։ Եվ դրա համար պետք է ուշադիր լինեն։ Այո, մանրամասն խոսքին, ուշադիր լինեն խոսքին, գործի ով է եղել, ինչ է իրանից ներկայացրել։ Հիմա ես ինչպես է, հիմա ինչպես է սա հայտնվել այս դաշտում։ Հասկանում եք, մարդիկ պետք է ուշադիր լինեն, ինչ է խոսում, ինչ է ուզածը, որովհետև կարող են ինչպես վտանգավոր գաղափարներ ինչպես են հասարակության մեջ տարածվում։ Շատ պոպուլյար չէ, բաների տակ, թեմաների տակ շատ այս չերևացող զզվում օվերտոնի պատուհանով, հետո բանով, այս ամեն ինչը այդպես բոլոր տեխնոլոգիաները տեղեկատվական մեր դեմ կիրառվում են, եւ մի տարի չի, երկու տարի չի, 10 տարի չի, որ կիրառվում։ Մի հետաքրքիր տեխնոլոգիա էլ կա, այն որ ստացում են ինչ-որ բացասական կերպար, ինչ ուժ կլինի, անատ կլինի, եւ այդ բացասական ուժի անատի կերպարով, բերանով ճշմարտություններն են ասում։ Այո։ Որպեսզի այդ ճշմարտությունները վարկաբեկ, երբ որ մենք այդ գաղափարը ասենք, կլինի ազատագրական պայքար, կլինի որևէ, չգիտեմ, հա, վերլուծություն, որևէ ուժի կենտրոնի կապված, երբ որ իրենք դա արդեն ասում են հասարակության կողմից, այդ գաղափարը արտահայտված ասոցացվում է արտահայտողի հետ։ Երբ որ դու ես այդ ճշմարտությունն ասում կամ որևէ մեկն է այդ ճշմարտությունն ասում, միանգամից այդ բանը պիտակը կպցնում են նաև դրանց։ Բազմաթիվ տեխնոլոգիաներ են կիրառում, պարոն Գասպարյան, սա պետք է խոստովանենք։ Բազմաթիվ այդ շերտին շեղելու, մանիպուլացնելու, անգամ այդ շերտին տանելու, բացահայտելու եւ հետո տարբեր, չգիտեմ, ձևերով այդ մարդկանց ճակատագրերը խեղելու, հազար ու մի փորձանքի նրանց բերելու, որպեսզի այդ շերտը չկայանա, որպեսզի այդ շերտը հանկարծ չհամախմբվի։ Իզուր չէ, որ ազգայնականների մասին կամ ճակերտավոր, այդպես ասենք, ռևանշիստներին անընդհատ հիշում են։ Դուք հիշեք, բոլորը հիշում են, ինչքան չան հիշում։ Դուք հիշեք ինչ արվեց պատերազմի ժամանակ։ Այդ կամավորներին հավաքագրել, հավաքել եւ տենց անպատրաստ տանել պատական բան չէր։ Շատով հասկանում են, չէ՞, որ այդ մարդկանց տանում են մավան։ Կազմակերպված սպանդի։ Եվ սա կազմակերպված սպանդի տարան այդ մարդկանց։ Տարան ո՞ր մարդկանց, որոնք ազգային էին, ազգայնական էին, որոնք պասիոնար էին, որոնք հայրենասեր էին եւ որոնք կարող էին հարցեր տալ հետագայում։ Ինչպես սա եղավ։ Դա համար պետք էր այդ շերտը պատերազմի դաշտում ոչնչացնել։
Հիմա նույն բանն է ներսից ձևը։ Եվ այդ շերտը պետք էր վարկաբեկել, ասել որ փախան, էս արեցին, են արեցին, են արեցին։ Հասկանում եք, դա պատահական քայլ չէր։ Են կասկեք վերցրեք, եկեք կամ չգիտեմ բրոնժիլետներ վերցրեք, եկեք էս կողմենքով, այսինքն այդ մարդկանց պետք էր հավաքել միտեղ ու ոչինչ չասնել։ Այո։ Եվ պատերազմը դրա համար փայլուն առիթ էր։ Հնարավորություն էր ներողություն։ Հոգասպան, մեր ժամանակը մոտենում ավարտին, մի մանիպուլատիվ նորից հնարքի մասին եմ ուզում խոսել, որը էլի շատ է կիրառվում, շատ։ Հարցը հետևյալն է, որ տպավորություն են ստեղծում, որ իբրև թե սորա գործող վարչակարգ իր պարագլխի գլխավորությամբ իրականում ինքը թաքուն արևմտամետն են, որ ասում ենք, իրենք են ամբողջությամբ մտեղ են, իրենք սորոսական են, սորոսական են, չգիտեմ, դա միգուցե մեջները նաև կանել է, դա չի հարցը, բայց իբրև թե իրենք ինչ-որ տակերից կամ եսի միջեր են անում մեր դարավոր բարեկամների դեմ, այդ ձեր ասացի համատեքստում է, որ դերում են, թե դուք ձեզի տենց եք պահում, այ հայեր, այ չգիտեմ, երախտամոռ հայեր, մենք այդքան ձեզ արել ենք, հա, հիմա դուք բերել եք մի իշխանություն, որը մեր տակ, այ դուք բավարար հավատարմություն չդրսեք, դրա համար էլ մենք հեսա ինչ կար, ոբշեմ, անել ենք այն, ինչ որ պետք է արվի, բայց մի հատ հարց եմ ուզում տալ, էլի, այդ ովքեր որ այս ամենը չլսում են եւ թեպետ մի գուցե մի փոքր կասկած են ունենում, քանի տարի են այս վարչակարգն իշխանության, ես ուզում եմ մի քայլ, մի քայլ, մի բան կարող ենք ասել, այն էլ պարզ էր, դրան էլ էլ կքննարկենք, որ այս գործող վարչակարգ եւ անձամբ Նիկոլ Փաշինյանը արել է ընդդեմ ռուսական կողմի մի բան, սկսած նոյեմբերինի փաստաթղթի, Պուտինին չդիմավորեց աստիճանների վրա, բայց որ հետո էլ վազեց բանում, հա, այդ կապ չունի, կարևորը չդիմավորես Պուտինին աստիճանների վրա, այսինքն հասկանում եք հասարակությանը, չէ, չէ, հիմա դուք կարևոր հարցեր եք բարձրացնում, այդ մարդը էլի որ ուշադիր, չէ, չէ, դուք մարդիկ ուշադիր լինելու դեպքում դա տեսնելու են, բայց մարդկանց ինչն են տեսնում, ինչ են մարդիկ ինչ են տեսնում հիմնականում, որ Պուտինին աստիճանների վրա չդիմավորեց, ես ինչ ուժեղ տղա էր, ես ոնց բարձրացրեց մեր սուբյեկտայինությունը, այնինչ չեն ասում, որ չկա տենց մի բան, որ Մոսկվայից մի հրահանգ, որ սրանք սրբորեն չկատարեն, չէ, չգերակատարեն, այսինքն սրանք մեր սուբյեկտայինությունը հավասարացրել են շրիշակի մակարդակի, եւ սա խոսքը միայն Մոսկվան չի, բառը մյուս օրը իմիջիալով սրանք պատրաստ են, բևեռը կարող է փոխվել, այստեղ ներ չի, որ հավերժ Մոսկվային հարց լինելու հավատարմության երթում են տվել, թեպետ ես ասեմ, վաղը մյուս օրը դա կարող է, վաղը մյուս օրը դա կարող է լինեն նույն հրանգները կարող գան Անկարայից, այդ պետք է լինի Մոսկվայի համաձայնեսած բանկաս փայլանից չի կարելի, գուցե դե ինչ որ այդ չէ, միջալցին չեք ասում, որովհետև այն գործընթացները որ մենք տեսնում ենք, մայրաքաղաքը սովետական միություն երկուսի կարող է Մոսկվայից տեղափոխվել Անկարա, ամեն ինչ հնարավոր է, եվրոսիական, այսպես կոչվում եվրասիականության համատեքստում, այստեղ ինչ ասես կարող լինի, կարող լինի, ես չգիտեմ, Բուրկինա Ֆասոյի մայրաքաղաքը, այսինքն ով իրենց իշխանությունը կրկնում, հիմնական բան դա է, սա գաղափարական, սա գաղափարական ընտրության արդյունք չի, դաստիարակության արդյունք չի, ես չի որ ռուսական դպրոց են գնացել կամ չգիտեմ ես են սա ընդհանուր առմամբ իրենց համար շատ ուտիլիտար մոտեցում է, ով այդ բլոպեին իրենց անվտանգություն եւ իշխելու իրենց հնարաբանը կապողովի, նրանց հրահանգներն էլ կատարելու են, եւ կարեւոր չի ինչ տարածքի վրա են իշխում, ինչու կապուտի չունիքի մասին եք խոսում, կարա լինի Կասկադից միջև հերաց, ինչ որ մի ինչ-որ տարածք լինի, որտեղ որ նրանք կարողանան այդ օրը փողը սկզբունքով շարունակել իրենց. Եվ ես չմոռանանք, որ այդ թեզի, հա, թեզի պրոպագանդաներին չեմ ասում, ովքեր լսում են եւ միամտորեն գուցե փորձում են հավատալ, այ հարց 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո միչեվ ուկրաինական պատերազմը սկսել է, մի հատ կարող են վերցնել եւ նայել, ում հետ էր բացառապես շփվում Հայաստանի այդ ժամանակվա իշխանության, ու Նիկոլ Փաշինյանը, այդպես ասենք, ում հետ, ո՞ր կենտրոնի հետ, չպարզ է, որ մենք Եվ պատերազմից առաջ մենք աստիճանաբար հայտնվեցինք դիվանագիտական մեկուսացման մեջ, չէ՞, արտաքին քաղաքական կենտրոնների հետ մենք չունենք իրական օրակարգեր, չունենք իրական քաղաքական օրակարգեր, չունենք օրակարգ,
Ոչ միացյալ նահանգների հետ չունենք օրակարգ, ոչ Իրանի հետ չունենք օրակարգ, ոչ Չինաստանի հետ չունենք օրակարգ, ոչ Հնդկաստանի հետ, որևէ նշածս երկրների հետ, դու չես ձևավորել օրակարգ, որոնք հնարավորություն կտանք ու սուբյեկտայնությունը բարձրացնելու, որոնք հնարավորություն կտանք ես մանևրելու, որոնք հնարավորություն կտանք քո շուրջ որոշակի մրցակցություն ապահովելու, որպեսզի չհայտնվես մի բանի կենտրոնի մամլիչի տակ։ Փոխարեն եղել է սրբորեն կապ տենց վերևից ներքև այդ կենտրոնի հետ։ Այդ ուղղակի փաստն է, մարդիկ որ դա լսում են, որ ու բան չգիտեմ սորոսական էր բանը, այդ հասկանալի է։ Բայց այդ մարդկանց դեպի մի ուրիշ հարցել եմ ուզում տալ։ Իսկ որտեղից գիտեն օրինակ այդ սորոսականի այդ հիմնադրամի գումարները որտեղից են եկել։ Այդ կազմակերպությունը, ինչքանով որ ես եմ տեղեկ, ինքը բրոկերային կազմակերպություն է։ Միշտորդ ծառայություն ունի, կարող է միշտորդի։ Որտեղից է գալիս։ Հասենք հալավ, ինքը Եվրոպայում է տեղակայված եղել, թե պետք է ընդեղ օրինակ պետություններ կան հանձին Հունգարիայի, որ ես տեղեկ եմ արգելել են այդ բանի գործունեությունը։ Իսկ որտեղից են եկել այդ գումարները այդ միշտորդավորված։ Օրինակ այդ հարցին երբևէ այդ որտես մի անգամ էլ լսում են օյ-ոյ բանը, պատասխանել են այդ հարցին։ Հազմակ իշտ պրիմիտիվ մանիպուլյասյան են անում, բայց մարդիկ այդ խայցը ուտում են, այդ խայցը ուտում են։ Եվ շարունակելու են այդ ամենի շնանել, բայց մեր խնդիրը դա չի, մեր խնդիրը ազգային օրակարգի շուրջ միավորելն է մարդկանց, ազգային օրակարգերով և այդ ազգային օրակարգը ձևավորելով, ի վերջո ազգային ազդագրական պայքար սկսել և այն հաջողությամբ ավարտին հասցնել։ Մենք ի վիճակի ենք դա անելու։ Բոլոր նրանք, ովքեր որ մեզ ասում են, դուք թույլ եք, դուք ոչնչություն եք, դուք ոչինչ չեք կարողանել, և տարբեր ձևերով մեզ ուզում են սարսափի պես պահել, նրանք կամ թշնամի են, կամ սպասարկում են, հասկանալով կամ չհասկանալով, թշնամու շահերը, պատումը և նրա շահերը։ Եվ պարոն գասպանեկ եք հենց այս ֆոնի վրա լավարտենք, որ որն է մեր ազգային օրակարգը, մեր կողմից առաջ քաշող կամ գոնե օրակարգերից մեկը, դա հետևյալն է։ Պետք է լինի ազգայնական իշխանություն։ Դա է միակ ճանապարհը, որով Հայաստանը հայությունը դուրս են գալու և այն էլ հաղթանակած ստեղծված ողբերգական աղետալի վիճակից, որպեսզի ազգայնական իշխանությունը ձևավորվի։ Ազգային օրակարգ է նաև այն, որ պետք է հեռացվի այս հակահայ իշխանական համակարգը, դեռևս ձևավորված 90-ականների սկզբից իր տարբեր վարչակարգերով, այսօրվա վարչակարգի գլխավորությամբ, այսպես նշենք։ Առանց այդ վարչակարգի, ինչպես դուք նշեցիք, իշխանական համակարգի այդ հեռացման անհնար է լինելու դուրս գալ այս իրավիճակից, դուրս գալ այն հայակուլ եռանկյունու ճիրաններից։ Ավելի ասել, այս են հիմնական ազգային օրակարգերը, որոնց շուրջ պետք է տեղ ունենա ազգայնականների համախմբումը։ Եվ այդ դեպքում մենք հաջողելու ենք։ Հենց այդ ճանապարհի, հենց հասանք այդ վիճակին, որ ձևավորեցինք այդ ազգայինականների համախմբումը այս օրակարգերի շուրջ, ես կարծում եմ, որ վերջնական հաղթանակը շատ ավելի մոտ է լինելու։ Ունակ ավելացնելու բան։ Պետք չի, գիտեք, տրվել մանիպուլյացիաների, պետք չի ընկրկվել, պետք չի թևաթափ լինել։ Մենք ի վիճակի ենք այս ամեն ինչից մեջքներս ուղիղ տղամարդավարի դուրս գալու և այս ամեն ինչին դիմակայելու և մեր թշնամիների պլանները խաթարելու և մեր թշնամիներին իրենց տեղը դնելու։ Կստացվի, մեզից է կախված, չի ստացվի, էլի մեզից է կախված։ Ամեն ինչի որոշողը մենք ենք, այդ որոշումների իրականացնողներ ենք մենք, չիրականացնողներ ենք մենք։ Մեզ անընդհատ համոզել են, որ ձեր ճակատագիրը ձեզնից դուրս է, ոչ, մեր ճակատագիրը մեր ձեռքերում է։ Եվ մենք ինքներս ենք որոշում մեր ճակատագիրը, կլինենք անտարբեր, կլինենք կրավորական, կլինենք թույլ, կունենանք են ինչ-որ ինչի որ արժանի ենք և են ինչի որ եկի հասել ենք, կլինենք ուժեղ, հետ կբերենք և սեպտեմբերի 26-ի սահմաններ 2020 թվականի և երկիրը ուժեղացնենք
Եվ տնտեսությունը կբարձրացնենք, եւ հայկական հարցը կբարձրացնենք, հայկականության բովանդակությունը կփոխենք, եւ պետության որակը կփոխենք։ Եվ ուրեմն, պարոն Գասպարյան, ավարտենք այսպես, կոչով եւ դիմումով, հայ ազգայնական, ամեն ինչ կախված է ըստ էության քեզանից, քո անհատական որոշումից, ոտքի կանգնես։ Կանդիպենք հաջորդիվ, մնաք բարև։